Հարազատներ չունեն, ծնողներս է մահացել, պապաս 3 տարի է մահացել, ամամս 12 տարի է, չունեմ ոչ մի, ես մենակ, շատ դժվար է մենակ լինելը, անօգնական։ Մարգարիտա Հայրապետյանի նախկին հարևանները զանգահարել եւ խնդրում էին օգնել 32-ամյա այդ կնոջը եւ նրա 5 անչափահաս երեխաներին։ 4 տարի առաջ, երբ ամուսինները սպասում էին 5-րդ զավակին, երեխաների հայրը լքել ու հեռացել են։ Պապան մի 2-3 անգամ է եկել, եկ գալիս է, մեզ մի կես ժամով տեսնում է, էլի գնում է։ Ես աշխատել եմ, ամեն աշխատանք կատարել եմ երեխաների սպահելու համար։ Շատ ժամանակ վարձվոր չեն կարողացել տալ, մեզ հանել են, դժվարություններ եղել են, բայց ես փորձել եմ հաղթահարել։ Շատ համեստ, չափված ձևած, շատ հոգատար, բարեսիրտ, ընկերասեր, կարող եմ ասել, ամեն ձևով իրեն արդարացրել է, իր պահվածքով։ Ամեն շաբաթ գնում է երեխաներին տեսնում գալիս է, առանց երեխաների այսպես ասեմ չի կարողանում։ Իմիջիալոց շաբաթ օրը իր ծննդյան օրն էր, դեկտեմբերի 3-ին, մենք էստեղ երեխաներին բերել է ինքը, երբ երեխաների հետ միասին ծննդյան օրն է նշել, երեխաները շատ ուրախացել են, որ մայրիկի հետ են։ Ոչ մի անգամ չեն եղել առանձին, ընդհանրապես, միշտ իրար հետ են եղել, միշտ։ Տարիներ շարունակ տնից տուն են տեղափոխվել ու ամեն անգամ ավելի վատ պայմաններով։ 2 ամիս առաջ էլ անօթևան են մնացել տան վարձը չվճարելու պատճառով, եւ մայրը երեխաներից ստիպված բաժանվել է։ Որ առանձնացանք, բոլորս լացում էինք, չէինք ուզում։ Մաման հիմա ծերանացում է։ Ժամանակ էին տվել, մինչև ծմեր, որ կարողանայինք տունը ազատենք։ Էլի վարձի խնդիրներ էր, հոսանք, ամեն ինչը խնդիր էր։ Ասեցի, պետք է դուրս գաք, խնդրեցի, ասեցի, որ տեղ չունենք մնալու, գոնե ժամանակ տան, ասեցին հնարավոր չի, դե 5 երեխա, անչափահաս, խնդիրներ, հիվանդանում էին, մրսում էին, ցուրտ էր լինում, ձմեռ աշխատանք չի լինում, դες չեմ կարողանում ձմեռը։ Որ զանգում է, ասում է, որ շատ եմ ես կարոտել, ուզում են, որ իրար հետ լինենք։ Ուզում են գան, ասում են ինձ տար, մեզ տար, գնանք, մեզ տար քո մոտ, բայց ես տեղ չունեմ, որտեղ իրանց տանեմ։ Ուզում են շատ, բայց չկա տեղ մնալու։ Ես էստեղ չեմ կարա իրանց բերել։ Մարգարիտան, չնայած երիտասարդ տարիքին կյանքի շատ հարվածներ է ստացել, տեսողության խնդիրը դեղորայքի օգնության փոքրինչ հաղթահարել է, անգամ այս վիճակում ձգտում է աշխատել, քանի որ մեծ պարտքեր ունի։ Աման ամեն ինչ անում էր, որ մենք սովաշ չմնանք, աշխատանք էր մանգալիս միշտ, որ ամեն օր աշխատի, որ կարողանա մեզ համար հաց վաստակի, որ մենք հաց ուտենք։ Մաման որ կրում էր մի տեղ, պահացում էր գործարան, ինքը տեղ գնաց, շատ բաներ արել, ինքը դրանից իր աշկերը գիշ վատացավ։ Սկզբից չէի կարող տեսնի, լավ չէի տեսնի։ Հիմա դեղերն է, սնուցումի պակասա, սնունդի պակասնա, քաղցրի պակասա, դրանք ես ասել եմ պտի ընդունես ամեն օր, օգտագործես, որ նորից վերականգնվի ամեն ինչ։ Երեխաները մորը շատ են կարոտում ու չեն համակերպվում նրա բացակայության հետ։ Նրանցից ավակը, 13-ամյա Անդրանիկը, ամեն կերպ փորձում է հոգալ քույրերի ու եղբոր մասին, անընդհատ նրանց կողքին է եւ ամեն ինչ անում է, որպեսզի հեշտ հաղթահարեն մոր հետ բաժանումը։ 4-ամյա Նատալին ամենից ծանրն է տանում բաժանումը, իսկ երբ խոսեցինք մորից, չկարողացավ զսպել արցունքները։ Շատ եմ կարտել մամայ։ Սովորացնում քույրերիս ու եղբայրերիս դաս, նրանք որ սովորեն, որ հետո այս դրության մեջ նորից չընկնենք, նորից մեր ընտանիքները ապագայում այս դրության մեջ չընկնեն, ունենանք մեր տունը։ Ուզում եմ ավելի շատ աշխատեմ, որ շատ բան իմանամ։ Քույրին եմ օգնում, որի գերազանցիկ լինի, որ շատ բան իմանա, ծույլիկ չմնա։ 12 ամյա Արմանը ի ծնե սրտի արատ ունի, 2 անգամ վիրահատվել է։ Առողջական խնդիրներ ունեմ։ Չի կարելի փոքր տղայիս ցուրտ, խոնավություն, պիտի միշտ ծնունդ լինի, ճիշտ ծնունդ, ամեն բան չի կարելի,
տեղ իրա խմում։ Այդ ամեն ինչ դժվարա չգիտեմ։ Երեխաները զրույցի ժամանակ ասացին, որ միշտ օգնել են մորը տնային գործերում, նրա բացակայության նույնիսկ կերակուր պատրաստել։ Մենք իրան օգնում ենք տան գործերը, ինչ լինում էր, ես էի օգնում, հաց էինք սարքում, ես էի սարքում, մամայի շատ օգնում էինք։ Տուն ունենալը բոլորի ամենամեծ երազանքն է դարձել։ Մենք շատ ենք սպասում, որ տուն ունենանք, մաման մեր հետ լինի, ու ապրենք տան մեջ։ Ուզում եմ, որ մամայի հետ լինենք։ Մի անկյուն, որ կարողանանք միշտ իրար հետ լինենք։ Միշտ էլ ենք ուզել ու երազել ենք, որ մեր ունենանք, մեր անկյուն ունենանք, որ ձմեռը ցուրտ չլինի, դուրսը չլինենք, դժվարություններ չտենանք, իրանք բուջորեն չեն հասկանում, ես ոչինչ կարամ։ Մարգարիտայի ամեն օրը պայքար է, երեխաներն էլ անհամբեր սպասում են, թե երբ են նորից միասին ապրելու։ Հույս ունենք ու հավատում ենք, որ կունենանք մեր սեփական տունը։ Ես չեմ կարող առանց իրանց, չեմ պատկերացնում իմ կյանքը առանց իրանց, իմ աղջիկ բուջուր աղջիկս էլ չի կարում առանց ինձ, լացում աշուշուն, ես առանց իրանց չեմ կարող, եթե հնարավոր լինի մեզ օգնել, ես ընդեղից իրանց դուրս հանեմ, մենք լինենք միասին, մի անկյուն ունենանք, մենք ապրենք, թե կլինեն հրաշքներ, որ դենց եթե կարա լինի։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։